Աբուլ Ալա Մահարին, հռչակաւոր բանաստեղծը Բաղդադի, տասնյակ տարիներ ապրեց խալիֆների հոյակապ քաղաքում, ապրեց փառքի եւ վայելքի մեջ, հզորների եւ մեծատուների հետ սեղան նստեց, գիտունների եւ իմաստունների հետ վեճի մտավ, սիրեց եւ փորձեց ընկերներին, եղաւ ուրիշ-ուրիշ ազգերի հայրենիքներում, տեսաւ եւ դիտեց մարդկանց եւ օրենքները, եւ նրա խորաթափանց ոգին ճանաչեց մարդուն, ճանաչեց եւ խորագին ատեց մարդուն եւ նրա օրենքները։ Եւ որովհետեւ չուներ կին եւ երեխաներ, բոլոր իր հարստությունը բաժանեց աղքատներին, առաւ իր ուխտերի փոքրիկ քարավանը պաշարով ու պարենով, եւ մի գիշեր, երբ Բաղդադը քուն էր մտել Տիգրիսի նոճիածածկ ափերի վրա, գաղտնի հեռացաւ քաղաքից։